استاسکس شنورا کارتون نکایتن و سرپایس آواکی همار ماس نبور میر خاچی که همار در استاسور بوچه باروش میر کوف کنم اوه مسیر جان کی مناسات جامانا که خواه بودم پندار بودم بیرون دانی که که خواهی یسوس جان اسور خنتر میگور اس باکی و رین دوم از اوکتا گفت اس کو پاکی همار پانسور اسور پاک میتین خنتر می آخاش میگ در استاس ուխտանենք ու նորոգվենք, մեզ օրի օր փոխվելու, նորոգվելու, սրբությանդ հետևելու շնորհքարը, ջեմ այն էլ համապատասխան շնորհք և իմաստություն տաս ես դասերը ղեկավարելու, անցկացնելու համար, հարդ ես, Երեխեք, ես իմ միջինքի կաթանա, այլը շուշուտ կերեք վենանքում։ Եվ արդյոք մեկ մեր երեխաների սրանք փոխանցել ենք, թե չէ։ Որովհետև երբեմն մենք դեռ տնջում ենք ասելով հասարակությունը կամ ներկա երիտասարդությունը, բայց ինչ ենք տվել ես ներկային, հավատացեք, ոչինչ չենք տվել։ Եվ նախնի մարդը միշտ մտածել է, լավ, գնամ կյանքիցս, ինչ եմ թողնում։ Այ էկ թողնելու համար են մենք չենք մտածել, ես գնալու եմ, ով ինչ ա հիշելու, ինչ եմ թողել։ Շատ լուրջ բաներ են, լինի չար, լինի բարի հիշողությունները շատ կարևոր են մեզ համար, որովհետև Աստված իմիջ այլոց կյանք չի տվել մեզ, նպատակային կյանք ա տվել, հատուկ մարդուն արարել ա, հատուկ գործունեության համար։ Եվ եթե մենք չենք կարողանում հասնել Աստծո նպատակ, գրած նպատակին, ժամանակավրեք անենք դառնում, համաձայն ենք։ Հիմա շարունակենք այսօր բաներ դասը։ Մենք նախորդը սովորեցինք, որ ձախողումներ ենք ունեցել։ Այս գլուխը մեզ սովորեցնում է, որ հուսահատ չլինենք, ինչու՞, կարող ենք հաջողվել, որ մեթոդներով, չեք հիշում, հա, դուք էստեղ չեք եղել, որ մեթոդներով, որոնք են այդ մեթոդները, մի անգամ էլ անդրադառնանք, ուրեմն մեթոդներից առաջինը, գրավիր քո տեղը որպես ընտանիքի գլուխ, պիտի քո տեղը իմանաս։ Երկրորդ, Աստծուն վստահիր քեզ անհրաժեշտ շնորհի համար, ինչի համար, որովհետև շատ կարևոր է այս շնորհը, եթե ես համապատասխան շնորհը օգտագործած լինի, ինչ կներ, չի ձախողվի։ Ես էլ առաջի բանը միան ասեմ, այսօր հիմնական խնդիրը տղամարդկանց, հենց այդ տղեն ասենք հիմքը սխալը դրեց ձախողվելա, չէ՞։ Հենց հասկանում ա, որ ինքը ընտանիքի գլուխ չի ուզում դառնա, ջարդվում ա ընտանիքը, մեծ մասը, 90%։ Կներես, այս շնորհը այդ կնգատիակի վրով կարա գնա։ Ես կասեի, որ կգնա։ Կգնա։ Հա, այս շնորհը մեռելներին պիտի թողնենք մեռնել։ Մերելին ես լավ հիշում եմ, մենք նոր էինք դարձի եկել, մեր քույրերից մեկը մերել էր։ Մեր ասատուր եղբայրը մի լավ բան ասեց, ասեց, ես ձեր մամային շատ եք սիրել, չէ։ Մարի։ Մարի քույրը։ Ասին հա, ասեց, քանի օր կպահեք։ Դեղսի մեսոր թաղում նայնի, ոչ պահեք, ասես չէ, ուզենակեր չեք կարա պահեք, ինչի որովհետև գարշահոտություն կլացվում է, դիակը կսկսի նեղել, և դուք այդ սիրելի մայրիկից ուզենակ ժամ առաջ ազատագրվել։ Երբեմն մենք դիակները պահում ենք գարշահոտության համար։ Եվ ծանկացածքին, ես ես էլ ձեզ ասեմ, ամեն այրոց կիններ, ենքան հեշտը պատակվի, երբ դու Աստծով ես կոտեղում կոտնությունց։
իսկ ասում եմ այն, որ Սուրբ գրքում ասում է, չէ՞, կնիկնատունը շինողը, կնիկնատունը քանդողը։ Մարդը նպատակային քանդող է, ինչքան շուտ ազատագրվես, այդ քանդողը։ Ավերիչի հետ ինչքան կարող ես ապրել։ Այստեղ մի օրինակ եմ պատմեմ ու առաջ գնամ։ Հիշում եք, Իսրայելը եկավ մի պահ Սողոմոնից հետո բաժանվեց երկու մասի՝ Հուդա եւ Իսրայել, հա՞։ Հուդայի վրա Աքաբներ թագավորում, այնել Աքարը։ Իսրայելի վրա Աքաբներ թագավորում, Հուդայի վրա Հովսապաթը։ Մի օր էս Աքաբը Հովսապաթին լուր է ուղարկում, որ մենք նույն ազգն ենք, բարեկամ ենք։ Հովսապաթն էլ որպես մեծահոգի մարդ, բայց Աստծուն շատ վախեցող մարդ էր ինքը որպես թագավորը։ Այլի ասում, առաջ նույն թագավորությունն ենք, հիմա բաժանվեց, հյուր ա գնում։ Գնում ա Աքաբը առաջարկում, ասում ա, արի իրար միանանք, հարձակվենք մեր թշնամիների վրա։ Ասում ա Հովսապաթը աստվածավախ լինելով, բայց ասում ա, արի Աստծուն հարցնենք, հետո գնանք այդ քայլերին, լուրջ քայլա, պատերազմ ա։ Աքաբը համաձայնվում ա։ Ասում ա, դե մարգարիների կամ չենք, տենանք իրենք ինչ են մարգարի անում մեր պատերազմի համար։ Հետաքրքիր ա, չէ, ես իմանամ հաստատ կպարտվեմ պատերազմում տանալ։ Ապ մեն ախելով թագավոր է գնում, պատերազմ եմ գնում, որ պարտվածի կամ։ Հիմա այս Հովսապաթը Աքաբին ասում ա, էլ մարգարե չկա, որ հարցնենք։ Բոլորն ասում են գնա։ Հա, ասում ա, մեկը կա, բայց էլ մեր ուզածու բարդը բանար չասի։ Հա, կանչում են ես մեկի ա մարգարեի, ասում ա, դուք մտածել եք էլի, որ ես ձեր ուզածով չեմ բանանելու։ Այս Հովսապաթի միտքն ա, որ համարդ մեր ուզածը որն ա, թող Աստծո ասածը լինի, Աքաբի ուզածը այն ա, որ այ մարդ ձենը կտրի, ես ինչ որոշել եմ մետ ա ճիշտը, վերջը սա մարգարի անում ա, որ պիտի մեռնեք։ Այս Աքաբը սրան համոզում ա, որ արի սրան չլսեն։ Եվ Հովսապաթը շատ քաղաքավարի մարդ, ոնց կրնի էլի թագավոր մարդուն ասեմ չէ, գնում եմ պատերազմի, գիտեք ինչ ա ելելությունը, եւ Աստված թույլ ա տալիս, որ Հուդայի վրա Հուդայի վրա թշնամին հարձակվի։ Այս խեղճ Հովսապաթը լեղապատ արարի, վախ Հուդա։ Աստված իր հետ խոսում ա, բայց մի լավ բան ա անում, հավաքում ա ամբողջ Հուդային, տաճարի առաջ, որ լուր ժողովրդի ներկայությամբ գլուխը խփում ա գետնին, ասում ա, Տեր, դու գիտես, ես ես պատերազմից սարսափահար եմ, դու արի օգնի ինձ։ Աստված խոսում ա իր հետ, ասում ա, գիտես ինչի եմ թույլ տվել ես պատերազմ, քո արածի համար։ Ինչ էր Հովսապաթի արածը, տեսեք Դավթի, այո, Դավթի սաղմոսը գրվել էր իրենից առաջ, չէ՞, ասում ա, քեզ անտողներին ապրեցին, քեզ սիրողներին սիրեցին։ Հովսապաթը լավ գիտեր, որ Աքաբը Աստծո առաջ ուղեղ մարդ չի, բարեկամություն ա անում, խնամություն ա հիշել, չարաչար սխալվեց, ինքը մարգարեական խոսքը բանատեղ չտրեց, գնացին ինչ եղավ պարտվեցին, ինչ եղավ հիմա եկել ա իրա երկիրն անեղության մեջ։ Աստված ասում ա, ու հագի քո ազնիվ
մաքուր կյանք ունենալու համար ողորմանալու եմ, բայց ուրիշ ձև չկա, դուք պիտի գնաք պատերազմի դաշտ։ Շատերը մտածում են, իսկ Սապաթը հերոս էր, այնքան աստծո վրա վստահ հլել ա, երկչախումբը, նվագախումբը, զորքի դեմից դրել, նվագող, պարոր գնում են, չէ ախպեր, չէ, ինքը հերոս չէր, ինքը հերոսի պատասխան չէր ստացել, ինքը աստծուց պատասխան էր ստացել, որ քո առաջարության փոխարեն եմ ես, ձեռս քեզնից հետ եմ քաշում, ում ձեռքը կմատնվես, մատնվի։ Ներողություն դա կարող է ինքնախատությունը մեզ։ Որ է։ Որ է նվագում ինքնաբնույնը կարող է։ Ինքը ցույց է տալիս, որ Աստված ինձ հետ է։ Ահա, բայց ինքը հերոսի կերպարով չէր գնում, ես եմ ասում, շատ հավատացյալներ ներկայացնում են, որ ԱԿԲ-ը այնքան ռեալ ու ճիշտ մարդ էր, նվագախմբով էր գնում, ինքը գնում էր, որ մինչև վերջ Աստծոն էլ, մարդկանց էլ, իրեն էլ համոզի, որ ես պատերազմը եթե չահաղթես, մեղափոխ չեմ։ Մենք մեր մեղքով թույլ ենք տվել Շնամինգա, դու միջամտեիս էլ զորության կհաղթենք, դու չէ միջամտես, անհնար։ Ու տես ինքը Աստծուն ինչ ասում, ասում ավարի կլնի այդքանը, որ խաթր ես անում, չի գնանք էլի այդ կրկի դաշտ, ես այդ բանակը տենամ լեղապատար կլնեմ, Աստված ասում է չէ, պիտի գնաք, դու պիտի կանգնեք, ես պիտի հաղթեմ ու տենակ իմ հաղթանակը ոնց արին։ Ես ինչի պատմեցի, շատ անգամ տղամարդիկ ասում են, դե ես մեղան չել եմ, իմ մեղքի պատիժն այեք է, հիմա ինչ անեմ, դու կայնի, այս տիրոջ չենորի վրա բանարեցի, շատ ընտանիքներ կկոտրվեն, ես կեզ կասեմ, շատերն են գոտի կկանքնեն, իսկ էլ կոտրվողներն իշկան շուտ կոտրվեն ու վերանան աշխարհի բժշկությունը։ Այսօր ի՞նչ ա, չար ընտանիք, տարել են դևերի, ո՞նց ասեմ, հարևանները ասեմ, ընկերներն ասեմ, ես ա։ Ուրեմն, Աստծուն վստահիր, քեզ անհրաժեշտ չնորի համար, հետո անվարիշտ կնոջ հետ, ինչի ես ուզում ապրես։ Ես երկրորդ, ողորմություն անցյալի համար, հիշում է ողորմությունը ինչով բնութագրվեց, որ այդ նույն Քրիստոսի բերած շնորի մեջ, հա, կա շնորի բաժին և ողորմության բաժին։ Ողորմության բաժինը է նա, որ Քրիստոսը մեր անցյալի բոլոր մեղքերը չհիշելու պայմանով ներում է։ Շնորի բաժինն է նա, որ Քրիստոսը ներելով չի կանգնում այդտեղ, ինքը եկել է, որ մեզ զորություն տա, որ մենք կարողանանք մեղքին հաղթանակած ապրենք, կարանք, այո, այլապես ավետարանի ամբողջ շնորը ոչինչա, ոնց որ այսօրվա եկեղեցիները հասցրել են այդ ոչնչությանը, հիմա ձեռքիս մի գիրքա, այս մարդը դարձի ա եկել, մի բան ա հայտնաբերել, տարբեր եկեղեցիներ ա երևի հաճախ է, իրավկայությունից դա ա երևում, որ ամենքը շատ անշարժ կանգնած են իրենց սկզբունքների վրա, երբ այս մարդը, որ ասում ա հլը ավետարանում ես բանն ա գրված, ասում ա էդի քո իմանալի բանը չի, քո դու չես կարա քո խելքով հասկանաս, իրանք խելոք են հասկացել ու գրել են, մնացածը պետք ընդունել այդ դոգմաները, այս մարդը շատ ա շվարել ու կարդացել, տեսես սրանց ասասները ու սուր գիրքը շատ մեծ հակասություններով է ու որոշել ա ինքը անձամ, տեսնի ով ա այդ Աստված, ու այս աշխատության վրա հատուկ ժամանակած ասել 35 տարի խեղճը չարչարվել ա,
ասում եմ, որ իմ նման մարդիկ, որ իմ ուղությունը բռնեին, չկանգնեին այդտեղում ու դոփեին։ Ասում եմ, ես տեսա, որ այդ եկեղեցական առաջնորդներն իրենց դոգմաներով եկեղեցին դարձրել են առանց Աստվածաշունչի մի բան, եւ շատ գիտակից մասային դուրս են շպրտել եկեղեցուց։ Ինչու՞։ Միտք ունեցող, պրպտող մարդը ինքը անձամբ ուզում է համոզվի, արդյոք այդպես է։ Իսկ իրենք անջերպ էտ են դրել, երբ մարդիկ հարցերով են եկել, չի ասել են, դուք այդ հարցերի իրավունքը չունեք, դրա պատասխանն ես ասես, պիտի ընդունես ու վերջ։ Ու իրենք տեսել են այս մարդու անալիզն, այն ինքն է գրում, որոշ համաձայն են, որոշ չեն, որ մարդկային բանականությանը ամեն ասպարեզում, գիտական, մարդկային ազատություն է տրված ամեն բան քննելու, բարին ամուր բռնելու, քրիստոնեական ասպարեզում չէ։ Ես ինչի եմ ասում, մասնավոր եմ բան, այո, լինում է, որ մարդը միամիտ գնում է այդ բանին, բայց ինչու չէ, երբ դու գտնում ես, որ ստեղ մեծ սխալ է թույլ տրված, կյանքի գնով կամ մի թողեց սխալը Աստված քո վրա հենվելով շտկի, ոչ թե այդ սխալը ձնավնդու նման դեռ առաջ գնա ու ավելի մեծանա։ Ուրեմն այդ շնորհն է, հա, եւ այս մարդու ասասներից մեկն էր, որ սովորեցնում են Քրիստոսը մենակ քո մեղքիներով նա, եթե դու վերս ինձ ծնունդ ունես, էլ չես կարա կորես, ասում է, այսի Սուրբ Գրքով չի։ Եվ այս մարդը լուրջ անալիզ արի ու ասում է, մեծ խապկանք ա, որ ասում են մարդը իր վիճակի չէ իրանը պահելու։ Ունենց ա ստեղծված մարդը, որ կարող է այդ պատվիրանը պահի։ Եվ ձեզ մի ուրիշ օրինակով էլ բանանեմ ու գնանք առաջ։ Եթե մարդը չի կարա պատվիրանը պահի, չեմ ասում համատարած պատվիրանների գծով, բայց մեկին տեսնում ես, ամեն ինչով փորձի, չի ստի, ինչ-որ մարդ, բայց մեղ Աստծո կարողա քրիստոնյաներ ծնել, կարա։ Մեկը տեսնում ես, որ երբեք չի գողանա, քրիստոնյա անունը կրողն էլ կարա գողանա, հոշար է, հեջ բանման գողացել են, եվ ամոթին ասել, երևի այսօր էլ են գողանում։ Այստեղ էլ մի նուրբ օրինակ պատմեմ, գնանք առաջ, ասում են, մեկին կանչում են, ասում են, արի, դու լավ քարոզիչ ես, արթնության ժողովներ են կալելու, դու կքարոզես, մարդկանց կհրավիրես, որ եկեք Հիսուսին, շատ լավ արդյունք կլինի, գալիս են, մի քանի երկրից հավաքվում են, այս մարդը հին որ քարոզում է, յոթով պետք է քարոզի, մեկն էլ այդպես իրար չի գալիս։ Մի օր գիշերը այդ էր Աստված ասում է, բայց երբ ես այս ժամանակի համար պատրաստվում էի, իսկ քարոզներս պատրաստում էի, ինձ սրտում ինձ բան կար վկայություն, որ շատ մեծ արդյունություն է լինելու, հա, հին օրը մեկը դարձի չի գալիս, ինչ կլնի, դու ասա, ես այն ժամանակ եմ սխալվել, հիմա ինչ ա լինելու մեր վերջը, ասում ես, դու չես սխալվել, ուղղակի դու ճիշտը չես խոսում, երբ որ դու գաս ճիշտը խոսելու, ես կգամ արդեն կմիջամտեմ, ու այս մարդու հետ խոսում, ասում ես, եկեղեցին, ամբողջ իրանց ապրուստը ես եմ իրենց տալիս, բայց իրանք իրանց տասանորդը չեն բերում։ Երբ ես այդի հատուկ գրել եմ, որ տասանորդին ես կարոտ չէ, բայց մարդը իր խոնարությունն է ցույց տալիս, որ այդ Աստվածն է ինձ տվողը, ես ինչի՞ իր տվածից չտամ իրեն։ Երբ ասում է այդ դարձի եկողները իմ հետ, ասում է, իրանք գող են, և ուրիշ ինչ չեն գողացել, ինձանից են գողացել։ Եվ այս ճշմարտությունը ոչ մեկը չեք ուզում խոսեք այդ ժողովրդին։ Դու ո՞ւմ եք գնում իմ անունով, ինչ բան անում։ Ես մարդը հաջորդ օրը վերակենում, գնում ա,
կանգնումա բեմի վրա, աղարմարտասնայի հիսեր շողովրդին, որ ասեմ գողեք։ Ոս կնդում է իմ ասածը, ինչ ալինելու, բայց շատ ա դժվարանում, ասում ամեն գնով պտի հավատարի մնամ աստու ասածը, ասում այ շողովրջան, դուսը որ ասեմ, հի որ ես եկել եմ, ձեզ խոսել եմ ես տեղից են դեղից դարձի եկեք ես արեք են արեք, իպր անհավատները դարձի գամ, բայց ես ես որ եկել եմ, ասեմ աստու անունը կանչող շողովուրդ ու գողա, ու աստուն թալանում եմ, ամբողջ դահլիճից մի հարց ա լսում, ո՞նց, ասում ասենց սենց, աստվածից սենց ա ասել, մի քիչ հետո մի լացի ձենա բարձրանում է ամբողջ տեղով մեկ, ժողովուրդն ասում են լսեք, ես մարդու ճիշտ ասում, ոչ թե տարի մի անգամ, տարիներ ենք մենք թալան է ասում, եթե եսի պտի լինի մեր ապաշխարանքը, դուք հանեք ինչ-որ արգղեր դրեք, մի բան արեք, մենք էլ ստե չնստենք, վազենք տներս, տենանք ինչ կարանք բերենք, ինչ կան կարանք տանք, դե վերացնենք, ու հետ շենքի մոտից անսնողներ է, լացի, վայնասունին, որ մտնում են ինչ այլը, ասում են սես պան, ոս սես պան, իս ամբողջ քաղաքը շուխուրան գնում, որը վազում ապեր իրա գողությունը հետար, որն էլ լսում ա գալիսա տենա հլեիսի շպանայլ, իտ աստված էիս ինչ էր ախոսում սրանց մեջ, ասմալյոթ էրորդ օրը ինքան մարդ, որ այդ եկեղեցում նստողները չէին էլ կարող ասել մենք հենք դրանց հրավիրել կան կանչել, այդ պանից լուրը լսելով եկել էին և անկեղծ դարձ ունեցան։ Երբեմն մենք մեղկեր ենք պահում մեր մեջ, Սուրբ Հոգին մեզնից հեռանում ու չի բանանում, պիտի մենք Սուրբ Հոգուց այլին ուշադրություն դարձնենք, որտեղից շեղվել ենք, այդտեղ փոխվենք, եթե փոխվենք ինքը կգա մեր մեջ աշխատի, եթե չէ, կարող անհատապես ոմանց մի բան անի, բայց ընդհանրական եկեղեցիների խեղճը, համաձայն է, գնանք առաջ, ուրեմն մենք տեսանք շնոր, մենք տեսանք ողորմություն անցյալի համար, այսինքն մեր արած մեղկերի համար, և շնոր ապագայի համար, ինչի համար շնոր, մենք նոր ոչ, նոր ապրելակերպ պիտի որդեգրենք, չէ, հեշտա, շատ դժվար է, այդ նորի համար պետք են մեզ նոր բնավորություններ, պետք են մեզ նոր սովորություններ, պետք են մեզ նոր կարգ ու կանոն, հա, պետք ա մեզ նոր ապրելավոչ, և այդ բոլորը ունենակ, անպայման ունենակ, եթե աստծո դեմողիվ ենք, մի ուսը հինգերորդը, ուսումնասիրեք ձեր աշխատանքային բնույթը, ոնց ուսումնասիրենք, հիշում եք, որ մենք որտեղ ենք ծախողվել և ինչ է շեշտում, ասում էր կարթացեք 8-9-10 գլուխները, որոնք էին էդ գլուխների բովանդակությունները, որ ընտանիքի գլուխը, ընտանիքի քահանանա, մարգարեն և թագավորը, ոնց պիտի թագավորի մարգարեանա կամ քահանայություն անի, չէ, քահանանովա, այն անձնավորությունը, որ աստծոն ներկայացնում ա իր ընտանիքին, հա, ընտանիքին ներկայացնում ա իր աստծոն, մարգարենովա, ով որ աստծոն ա ներկայացնում, ու հիշում եք, որ ասեց, որպես մարգարեն մենք մի աղջատված խճանկար ենք անում ու տենց ենք ներկայացնում, և թագավորը ով ա, թագավորը կարող ա թագավորել, իրական դուքո ընտանիքում կարող ես թագավոր լինել, միայն մի պայմանով, որ աստծո պատվիրանների կարգի կանոնի համաձայն
ղեկավարություն անես, այլապես դու չես կարող Աստծո ուզած թագավորը լինել։ Ճիշտ է թե չէ։ Եվ մարգարեական խոսքն է առանց պապիրանի, առանց կարգու կանոնի, ինչ կանի, քեզ կդատավարի անգամ։ Համաձայն է։ Ձեր աշխատանքին հատկացրեք անհրաժեշտ ամբողջ ժամանակը, այսինքն ամեն օր եք հանան մարգարե թագավոր, այլապես ինչ կլինի, շատ սխալ բան կլինի, դու չես կարող օրու մեջ ճիշտ ու սխալ ապրելով թագավորել, շատ մեծ կործանումների առաջ կգանես, չէ՞։ Հիմա հոգևոր հայրություն, գնանք ես գլխին, գնանք, ութերորդ գլխում մեկնաբանեցի, որ իսկական հայրը Աստծո ամենակատարյալ պատկերն է, որին ցանկացած տղամարդ կարող է հասնել, որովհետև հայրությունը Աստծո իսկ գերագույն հայտնությունն է։ Հիմա ձեզ մի բան ասեմ, դուք ո՞նց հայր դարձաք։ Աստված դարձրեց։ Այո, ջանք, երանդ, հատուկ համալսարան գնամ սովորեմ, հայր դառնամ։ Հնարավոր չի։ Դու այդ կոչումը բնածին մեջդ ունես, չէ՞։ Ոմանք գուցե այլ մտքեր ունենան, սակայն ես ամուսնացած չեմ, գուցե ասի տղամարդը, կամ էլ ես ամուսնացած եմ, սակայն զավակներ չունեմ, արդյոք դա նշանակում է, որ ես իսկապես Աստծո նման երբեք չեմ կարող դառնալ։ Հարցեր են, չէ՞։ Գողություն Աստծուն, որ պատասխանը ոչ է, գուցե ֆիզիկապես բնականորեն երբեք հայր չդառնաս, ոնց որ այս մարդը չի դառել, սակայն հայրության մեկ այլ կողմ բաց է քեզ համար, հոգևոր հայրությունը։ Այս ասելով ես նկատի ունեմ մի հայրություն, որը գալիս է հոգևոր ոչ ֆիզիկական փոխհարաբերությունից, ինչպես նաև սա ոչ մի կերպ ստորադաս կամ երկրորդական կարգի հայրություն չէ։ Իրականում Աստվածաշնչի ամենանշանակալից կերպարներից ոմանք մարմնավորում են հոգևոր հայրությունը։ Ուտենց օրինակ կհիշեք։ Դիմոթեոսը, Պողոսը, մի գրիկո եղբայրը, Չողը, իտ ընտանիք հային ամ։ Բանա ամուջ Աստվածաշնչը հետքիք են այն։ Շատ կան։ Պողոս ասված ձեր հերն եմ ես, դուք իմ զավակն եմ եմ ես։ Իսկ է ամուսնացած ձեղ չի։ Առաջին և ամենահայտնի օրինակը Աբրահամն է։ Նա իհարկե ուներ իր ֆիզիկական երեխաները Հագարից, Սարայից և վերջապես Քետուրայից, սակայն դրանից առավել Սուրբ Գիրքը Աբրահամին մեզ է ներկայացնում որպես հոգևոր հայրության օրինակ, չէ՞։ Հռոմեացիների 4:13-ում Պողոսը ասում է մեզ, ոչ թե օրենքով եղավ Աբրահամին կամ նրա սերունդին այն խոստումը, թե ինքն է աշխարհի ժառանգորդը, այն հավատի արդարության, նա շարունակում է, դրա համար հավատից է, որ շնորհով լինի, որպիսի խոստումը հաստատ լինի ամբողջ սերնդի համար, ոչ միայն օրենք ունեցողի համար, այլ նրա համար էլ, ով Աբրահամի հավատից է, որ մեր բոլորի հայրն է, ինչպես որ գրված է, քեզ շատ ազգերի հայր արեցի, Աստծո առաջ, որին հավատաց, որ մեռելներին կենդանացնում է, և չեղած բաները գոյություն ունեցողի պես է համարում, երբ հույս չկար,
Հույսով հավատաց, որ շատ ազգերի հայր է լինելու, ինչպես որ իրեն ասվեց, քո սերունդը այդպիսին է լինելու։ Հետևաբար, հոգևոր առումով Աբրահամը շատ ազգերի հայր դարձավ։ Ինչ հիմքի վրա այս պատիվը վերագրվեց նրան, սրտանց հնազանդությամբ արտահայտված հաստատուն և անսասան հավատի հիմնի վրա։ Այն իր գերագույն դրսևորումը գտավ Աբրահամի արձագանքի մեջ, երբ Աստծո պահանջով նա իր որդուն Իսահակին Աստծոն առաջարկեց որպես զո։ Սրանով Աբրահամը գծեց մի ուղի, որին պետք է հետագա հավատացյալները հետևեն։ Հռոմեացիների 4:20-ում Պողոսը ընդգծում է Աբրահամի անսասան հավատը, Աստծո խոսման հանդեպ անհավատության չերկ մտեց, այլ հավատով զորացավ և փառք տվեց Աստծուն։ Պողոսի օրինակը։ Հոգևոր հայրությունը մեկ այլ հայտնի օրինակ է ներկայացնում Պողոս առաքյալը։ Առաջին Կորինթացիների 4:14-16-ում նա Կորինթոսի քրիստոնյաներին գրում է. «Ոչ թե ձեզ ամաչեցնելու համար եմ այս գրում, այլ որպես իմ սիրելի որդիների խրատում եմ, որովհետև թեկուզ հազարավոր ուսուցիչներ ունենաք Քրիստոսով, բայց ոչ թե շատ հայրեր, քանի որ ես ձեզ ավետարանող ծնեցի Հիսուս Քրիստոսի մեջ, ուրեմն աղաչում եմ ձեզ, որ ինձ նմանվող լինեք»։ Կորինթոսում Պողոսը հազարավոր հոգևոր զավակների հայր էր ավետարանի սերմի միջոցով, որ ցանել էր նրանց սրտերի մեջ։ Այդպես է Աստծո ծառան, ով հավատարմորեն քարոզում է Աստծո խոսքը, կարող է հոգևոր զավակներ ծնել։ Մենք պետք է ինչևէ մեր մտքում պահենք արարչագործության սկզբում Աստծո կողմից սահմանված սկզբունքը, որ գրված է Ծննդոց 1:29-ում։ Եվ Աստված ասաց. «Ահա ամեն խոտ, որ սերմ ունի, ամեն ծառ, որի մեջ կա սերմ տվող ծառի պտուղ, ձեզ տվի, որ ձեզ համար կերակուր լինի»։ Ծառի պտուղն է, որ սերմ է տալիս։ Կյանքով քարոզված ամեն պատգամ, որ պտուղ չի տալիս, չունի և սեր, որը կարողանա կյանք ծնել մարդկանց մեջ։ Սա է պատճառներից մեկը, որ այդքան շատ քարոզներ ժամանակավոր ու զգացմունքային արձագանք են ծնում, սակայն ոչ մնայում պտուղ։ Փիլիպեցիների 2:20-22-ում Պողոսը ներկայացնում է հոգևոր հայրության մեկ այլ տեսակ։ Նա իր երիտասարդ համագործակցի մասին գրում է. «Որովհետև սրտանց մեկը չունեմ, որ ձեր մասին մտերմաբար հոգտանի, որովհետև բոլորը իրենց բաներն են որոնում և ոչ թե Հիսուս Քրիստոսին են, բայց դուք գիտեք նրա ընտիր լինելը, որ ինչպես որդին իր հորը, այնպես էլ ինձ հետ ավետարանին ծառայեց»։ Պողոսի երկրորդ միսիոներական ճամփորդության նկարագրության մի մասը, որ գրված է Գործ Կարաքելոս 16:1-3-ում, մատնանշում է, որ երբ Պողոսը առաջին անգամ հանդիպեց Տիմոթեոսին Լյուստրա և Դերբե շրջանում, Տիմոթեոսը արդեն հավատացյալ էր տեղական եկեղեցու առաջնորդների կողմից լավ համբավ ունեցող։ Այս երիտասարդի հոգևոր ներուժը զանազանելով Պողոսը նրան հրավիրեց միանալու իր հետագա ճամփորդություններին։ Այդ պահից ի վեր Տիմոթեոսը դարձավ Պողոսի ամենավստահելի համագործակիցը, և այդ փոխհարաբերությունը շարունակվեց մինչև Պողոսի մահը։ Այս դեպքում Պողոսը Տիմոթեոսի հոգևոր հայրը դարձավ, ոչ թե ավետարանի միջոցով նրան բերելով Քրիստոսի մեջ, այլ անձնական փոխհարաբերության, որով Պողոսը Տիմոթեոսին ընդունում է որպես վստահելի գործակից։
Այս կեր Թիմոթեոսը Պողոսից ոչ միայն հոգևոր խրատ էր ստանում, այլ նաև հետևում էր Պողոսին նրա շարունակական ծառայության շատ տարբեր փուլերում. Նա ականատես էր այն բանին, թե ինչպես էր Պողոսը իր քարոզներն ի գործ դնում զանազան նեղություններով լի առօրյա կյանքում. Պողոսը իր կյանքի ավարտին գրեց Թիմոթեոսի. Բայց դու հետևիր իմ ուսուցումին, արմունքին, մտադրությանը, հավատին, համբերատարությանը, սիրույն, համբերությանը, հալածանքներին, չարչարանքներին, ինչպես որ ինձ պատահեցին Անտիոքում, Իկանդիոյի և Լյուստրայում, ինչպիսի հալածանքների համբերեցին, և բոլորից ինձ Տերն ազատեց, ու բոլորը, ովքեր կամենում են Աստված պաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսով, հալածանք պիտի կրեն։ Երկրորդ Թիմոթեոս 3:10-12. Այս ուսուցումը, որ Թիմոթեոսը ստանում էր Պողոսից, դասախոսությունների տեսքով չէր, այդ նեղությամբ լի կյանքի բոլոր վայրի վերումներով։ Թիմոթեոսը միայն Պողոսի քարոզները չէր լսում, այլ որ ավելի կարևոր է, նա առաջին ներկով տեսնում էր, թե ինչպես է Պողոսը իրականում ապրում այն, ինչ քարոզում էր։ Այս մտերիմ անձնական փոխհարաբերությունից էր, որ Պողոսը Թիմոթեոսի համար հոգևոր հայր դարձավ։ Կային նաև մի քանի այլ երիտասարդներ, ում հետ Պողոսը ուներ այնպիսի փոխհարաբերություն, ինչպես Թիմոթեոսի հետ, սակայն հավանաբար ոչ այդքան մտերիմ։ Նրանց մեջ մտնում էին Տիտոսը, Սոպարտոսը, Թեսաղոնիկեցիներից Արիստարքոսն ու Սեկունդոսը, Գայոս Դարբեցին, ասիացիներ Թուքիկոսը և Տրոփիմոսը, ժամանակակից եկեղեցին մեծ կարիք ունի տղամարդկանց, ովքեր կկատարեն այն դերը, որ Պողոսը ուներ Թիմոթեոսի կյանքում։ Ավելի վաղ մատնանշեցի, թե մեր հասարակությունը որքան ահռելի կարիք ունի այն տղամարդկանց, ովքեր իսկապես հայրեր են։ Այս կարիքը նույնքան մեծ է նաև եկեղեցում։ Մենք ունենք տղամարդիկ, ովքեր կարող են կազմակերպել, քարոզել, կառավարել, ամեն տեսակ կրոնական գործունեություններ իրականացնել, սակայն նրանցից քանիսը իրենց կնվիրեն ավելի երիտասարդ տղամարդկանց ու նրանց հետ կտիսեն թե հաջողությունները ու թե վշտերը, որ կան ամենօրյա քրիստոնեական կյանքի պայքարում։ Եթե կարիք լինի, քանիսները կկամենան նրանց հետ կիսվել իրենց տկարությունների և հիասթափությունների մասին։ Թեսաղոնիկեցիներին ուղված առաջին նամակում Պողոսը ներկայացնում է այն, ինչը կարող ենք անվանել հոգևոր հայրության երրորդ ծերում։ Պողոսը Շիղայի, Թիմոթեոսի, իր անունից այսպես է խոսում. Ինչպես գիտեք ձեզանից ամեն մեկին, որպես մի հայր իր զավակներին հորդորում ու մխիթարում էինք և վկայություն էինք տալիս, որ վարվեք ինչպես որ այն վայել է Աստծոն, որ ձեզ կանչեց իր արքայությունն ու փառքը տալուն։ Առաջի Թեսաղոնիկեցիների 2:11-12. Թիմոթեոսը այստեղ Պողոսի ու Շիղայի հետ ներկայացված է հոր դերում Թեսաղոնիկեցի քրիստոնյաների համար։ Այսպիսով Պողոսի հոգևոր որդին այժմ հանդես է գալիս որպես Թեսաղոնիկեցիների հոգևոր հայր։ Սա ամբողջությամբ 3 սերունդ է կազմում։ Պողոսը որպես հայր Թիմոթեոսի համար, ով էլ իր հերթին հայր է Թեսաղոնիկեցիների համար, սա կարելի է ներկայացնել հետևյալ կերպ. Պողոս
Տիմոթեոս Թեսաղոնիկեցին էր այս պատկերում։ Ընդմիջում անենք, շարունակենք։ Ունենք։ Կոպեք թե կտանք էլ չեն մինք։ Հա։ Չէ, հնձոր պետք է չենք։ Վիզում չեն աշճատը չէ, բով չերերի բադեք։ Հա, դեք էրեք, կաթաները պետի վերջացնեն։ Արամ, միջինքի կաթաներ ունեք։ Ինչ անենք, կոխվենք, իրական կյանքում ապրենք Քրիստոնեությունը, որ մեր զավակները իմանան, ինչ ա գործնական Քրիստոնեությունը։ Եվ տեսեք, օրինակ, տարիներ շարունակ, մենք, ոնց ասեմ, հավատը առանց գործերի մեղածա։ Եվ գործնական կյանքին չանդրադառնալով, ինչ ենք արել, սկսել ենք մեր կյանքից յուրաքանչյուրս։ Անհնար է ես գործնական կյանքի մասին մեջ թերանամ, իմ հոգևոր կյանքը չվնասվի։ Համաձայն է։ Անհնար է ես գործնական կյանքի մեջ թերանամ, իմ ընտանեկան կյանքը չվնասվի։ Անհնար է ես թերանամ, իմ հասարակական կյանքը չվնասվի։ Եկեղեցական կյանքը չվնասվի։ Հոժար եք։ Եվ այսօր Քրիստոնեությունը պարտությունը ապրում, որովհետև մենք ենք պարտված։ Մեր գործնական կյանքում որ ճիշտ քրիստոնյաներ լինելը։ Եվ մեր նպատակը պետք է լինի մեկը, որ այդ շնորին ապավինած, եթե ամեն մեկս, ու հաստատ գիտեմ, որ փորձարել ենք, ասում ասուր գիրք Աստված մեկի հոգին չի արվում, հապա ճանապարհներ ա բացում, հա, որ անդարձը ոնց դարձի կա, անապաշխարը ոնց ապաշխարության կա։ Ինչի՞, օրինակ, դժողքում եղած մարդկանց քանակից, ամենասիրտը, ում սիրտն ա տրտնում, հա, շատը ում սիրտն ա տրտնում։ Ինչի՞, դժողքում մարդկանց քանակի շատության համար, ամենաշատը ում սիրտն ա։ Ինչի՞, եթե չի ուզում, եթե չի ստեղծում դժողքը, մարդիկ իրանք են ընտրել։ Աստված ուզում է, որ բոլոր մարդիկ ապաշխարեն։ Եպաս չեն ապաշխարը, որտեղ շատ թանկ գինա վճարել, որ չգնան մարդիկ։ Մինչև այդ գինը վճարել էինք մեր հայրը նաև, ոչ մեկը զգույություն չէինք ունենա։ Եթե Աստված մեր կազմավորմանը ներկա չլիներ ու հրամանը չտար մեր կազմվածքի, հիշում եք մենք 139 սալմոսը, որ կարդացինք, ով էր Աստված, ինչ էր անում մեր կազմավորվելուց։ Այսօր տեսենք, այն օրը ասում եմ, այ Աստված, ինչ կան ապրենք, ինչ կան ուզենանք, հասկանանք ծնող լինել, ինչ ա։ Երևի մինչև մեռնելներս պիտի սովորենք, որ իմանանք ինչ ա ծնողը։ Չէ։ Չէ։ Հա։ Ինչ ա ծնողը կամ սերը։ Օրինակ երեխուդ վրա շատ ջղայնացած ես, կարող ա արտաքնապես էլ ավելի բարկասկով ես քեզ ցույց տալիս, սրտիդ մի անկյունում ասելու մեղ կա։ Հա։ Բնական է դա։ Եթե մեղավոր մարդ է իսկան սերում է, որպես ժառանգի, մենք միշտ պիտի հիշենք, մենք մինչև խաչելությունը Հիսուսին արդեն Աստծո ինչն ենք, ժառանգորդներ, հա։ Եվ Աստված ոնց որ այս խաչելության, ոնց ասեմ, մեզ ապացուցեց, որ ես ձեզ դրա համար չէի արարել, ձեր ազատ կամքով ընտրած ու չարիքը ձեր գրխին կախված, Հիսուսն ինչի պիտի իշներ դժողք, դժողքը Սատանայի համար էր սարքված։
իչա որ հոգիներին դուրսպեն։ Հա? Ու որպես հայրա ամենա շատը վշտացած։ Հայր։ Իս հայր կոչումը շատ մեծ է։ Ոչ մեկս չենք կարողանում հասկանալ, որովհետև մեր իրական կյանքում չենք կարող չվեսնել։ Ոչ էլ դարձել ենք այդպիսի։ Հա՞։ Հոշար ենք։ Հա՞։ Բայց Աստված մեզնից ուզում է այս բանը։ Ինչ անենք։ Խնայենք, որ ընտանիքները չքանդվեն։ Անհնար է Աստված մի տեղ միջամտի ու ավեր լինի։ Երբ է ավեր լինում։ Աստված չի միջամտում։ Իսկ որ միջամտում է ու լինում է, այդ ժամանակ մեղքը ունա։ Այո, մեղքը մարդում։ Հիշում եք այնտենց մի տեղ, որ Աստված միջամտեց ու ավեր եղավ։ Աստված եկավ, միջամտեց այդ մարդու կյանքի մեջ ու ավերածություն եղավ։ Հոստով ամեց, որ հողոսը տանիքի ճիշտը մեծ ուղությունը։ Եկեք այստեղ մի միջում տանք։ Ամեն մեկս մեր մտքի մեջ, մեկին վերցնենք, այստեղ կանայք էլ կանք։ Մենք կարանք տողան մարդկանց համար ավոտել։ Այն։ Կարանք։ Ստիմարք էլ կարանք։ Ընտրենք մեկին, ավոտենք, թող։ Մեր աղոթքը Աստված սկզբից անհավատությունից, թերահավատությունից, անվստահությունից, երկմտությունից, ամեն տեսակ վնասակար բաներից պահի, հա՞, և լսի մեր աղոթքը, ուրիշ ձև չունենք ձերակերտի մենում։ Հել այսօր ենք մեկի համար աղոթենք, դրան հասցնենք տեղը բերեք կգնամ մեր մեկին էլ։ Բոլորիս եմ ասում, կանանցեք Յանիկին ենք չասենք, բա մենք ինչ անենք, մենք էլ գործ ունենք անենք։
որ երկը երկել։ Երկուս չի։ Եկեք երկարանները վեր բալես։ Մի դունը երկենք։ Ասկե դու մեր հետ ես։ Լեմոն։ Ուրա։ Միջասանը։ Հարի լեմոն ջան, հայրիկ եմ տարնում։ Երեք։ Դու հայրություն անհաշիվ, դու անհատում նվիրում։ Ով շնորհդ այն է արդեն, որ ես քուչ եմ և փուտ, դու հայրություն անհաշիվ, դու անհատում նվիրում։ Սիրել ես սիս, կսիրես անհունությամբ հոգույն։ Ինչ մեջ շնորհ է իր դեր,
Ինչպես նա ասաց Հովանես 17:6-ում, հոր անունը հայտնեց աշակերտներին այն կյանքով, որ ապրում էր նրանց առաջ. Դա հոր հետ անխախտ հաղորդակցության մի կյանք էր, ամեն րոպե հորից կախվածության մեջ և հոր կամքին հավատարիմ հնազանդության։ Նույնպես էլ ոգևոր հայրությունը չի կարող լինել զուտ մի պիտակ կամ աստվածաբանական գաղափար, այն արտահայտվում է հավատով և հնազանդության պատրաստ մի կյանքով, որը օրինակ է դառնում այլ մարդկանց համար։ Ոգևոր հայրը պետք է ի վիճակի լինի տալու նույն պատվերը, որ Հիսուսը տվեց աշակերտներին. «Հետևեք ինձ»։ Կամ էլ, ինչպես Պողոսն ասաց Կորինթոսի քրիստոնյաներին, ինձ նմանող եղեք, ինչպես ես Քրիստոսին, առաջի Կորինթացիների 11:1. Ժամանակակից իսրայելական բանակում հետևյալ կանոնն է սահմանվել. Հրամանատարը իր զորքին չի ասում առաջ, նա ասում է, իմ հետևից. Նույնը վերաբերվում է տիրոջ բանակին։ Դա բնավորության այն բնագավառն է, որտեղ Աստված իր ծառաներին ենթարկում է ամենախստապահանջ փորձություններին։ Ուրեմն, մենք կարիք ունենք հարցնելու, թե բնավորության ինչ պարտադիր պայմաններ պետք է ունենա այն մարդը, ով ցանկանում է կատարյալ հոգևոր հոր դերը։ Ի պատասխան մենք կարող ենք հակիրճ կերպով ամփոփել այն մարդկանց բնավորության հիմնական հատկանիշները, ում մենք ներկայացրեցինք որպես հոգևոր հոր օրինակ։ Առաջին, Աբրահամ։ Ինչպես նշեցի, Աբրահամի բնավորության ակնառու կողմերն էին նրա անսահման հավատն ու հապճեպ լինելը։ Լիակատար հնազանդությունը այն ամենին, ինչ Աստված պահանջում է նրանից։ Սա գեղեցիկ կերպով է պարգերված։ Երբ Աստված Աբրահամից որպես զոհ խնդրեց նրա որդուն Իսահակին, անկասկած Իսահակը ամենաթանկ բանն էր Աբրահամի կյանքում։ Նաև ինչպես եբրայեցիների թղթի հեղինակն է ցույց տալիս, Իսահակը պետք է լիներ այն միջոցը, որով Աբրահամը պիտի ստանար բոլոր օրհնությունները,
որ Աստված խոստացել էր նրան։ Այնուամենայնիվ Աբրահամը չտատանվեց։ Նա ոչ միայն հնազանդվեց, այլ հապճեպ կերպով հնազանդվեց, առանց վարանման։ Եվ Աբրահամը առավոտ կանուխ վեր կացավ, ու իր եշի համետը դրեց, ու հետ, իր հետ վերցրեց իր երկու ծառաներին, ու իր որդի Իսահակին, եւ ողջակեզի փայտ ճեղկեց ու վեր կացավ գնաց այնտեղը, որ Աստված իրեն ասել էր, ծննդոց 22:3. Երկրորդ օրինակը Պողոս. Ավետարանի պատգամի միջոցով Պողոսը Կորինթոսի շատ քրիստոնյաների համար հայր դարձավ երկու պատճառով. Առաջին, իր քարոզությամբ Պողոսը այսօրվա որոշ քարոզիչների նման հեշտ ու պարզունակ պատասխաններ չէր առաջարկում կյանքի խնդիրներին. Կորինթացիներին ուղված նրա պատգամի կենտրոնում խաչն էր. Առաջին Կորինթացիների 2:1-2-ում Պողոսը շեշտում է այս բանը. Ես էլ, եղբայրներ, որ ձեզ մոտ եկա, խոսքի կամ իմաստության գերազանցությամբ չեկա Աստծո վկայությունը ձեզ պարգնելու, որովհետև միտքս չդրի ձեր մեջ ուրիշ բան իմանալ, բայց միայն Հիսուս Քրիստոսին, այն էլ խաչվածին. Սակայն Պողոսը միայն իր քարոզությամբ չէ, որ կենտրոնացված էր խաչի վրա, այն, որ ավելի կարևոր է, նա փորձարում էր խաչը իր կյանքի մեջ, ինչպես որ գրում է Գաղատացիների 6:4-ում. Սատան քավ լիցի, որ ես պարծենամ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որովհետև աշխարհը ինձ համար է խաչված, ես էլ աշխարհի համար։ Հետևաբար Կորինթոսում Պողոսին հոգևոր զավակներ էին ծնվել, որովհետև նրա պատգամի կենտրոնում խաչն էր, և որովհետև նա փորձարել էր խաչը իր իսկ կյանքում, որի մեջ նա իր անձնական նպատակներն ու շահը ենթակա է դարձրել ինքնախաչելության դաժան գործընթացին։ Ի հակադրություն սրա, չխաչված քարոզիչի առանց խաչի պատգամը չի ծնի այնպիսի հոգևոր զավակներ, ինչպիսիք Աստված Պողոսին պարգևեց Կորինթոսում. Պողոս, Շիղա և Տիմոթեոս. Արդեն տեսավ, որ Պողոսը, Շիղան ու Տիմոթեոսը առաջին Թեսաղոնիկեցիների թղթում ներկայացված են որպես հոգևոր հայրեր, Պողոսը գրում է Թեսաղոնիկեցիներին. Դուք ինքներդ վկայեք և Աստված են, թե ինչպես սրբությամբ, արդարությամբ ու անարատությամբ եղանք ձեր հավատացյալներիդ մեջ, ինչպես գիտեք ձեզնից ամեն մեկին, որպես մի հայր իր զավակներին հորդորում, մխիթարում էինք և վկայություն էինք տալիս, որ վարվեք, ինչպես որ այն վայել է Աստծուն, որ ձեզ կանչեց իր արքայությանն ու փառքին, առաջին Թեսաղոնիկեցիների 2:10-12. Պողոսն իրենց երեքի վարքագծի երկու հիմնական կողմն է շեշտում. առաջին, իրենց օրինակը, իրենց անձնական կյանքը անարատ էր, նրանք հայրական սիրտ ունեին Թեսաղոնիկեցիների նկատմամբ, նրանց առջև բարձրագույն չափանիշը դնելով շարունակ կոչ էին անում ու հորդորում իրենց աշակերտներին հասնել այդ չափանիշին, ճիշտ ինչպես հարազատ հայրն է հպարտանում իր զավակների հաջողությամբ, նույնպես էլ այս երեք մարդիկ փափագում էին իրենց աշակերտներին տեսնել հաջողակ և պտղաբեր քրիստոնյաներ դառնալիս։ Ինչպիսի բնութագիր։ Եթե հարկ լիներ անկոփել վերոնշյալ տղամարդկանց բնավորության հատկանիշները, մենք կստանայինք մի ցուցակ, ինչպիսին հետևյալն է. Ա. Անսասան հավատ. Բ.
Հապճեպուլիա կատար հնազանդություն, գ. Խաչի վրա կենտրոնացված պատգամ, դ. Խաչը կիրարված իրենց կյանքում, Ե. Անբասիր քրիստոնեական վարք, Ձ. Հայրական գուրգուրանք երիտասարդ հավատացյալների հանդեպ, Է. Խանդավառ հետաքրքրություն նրանց ճշմարիտ հաջողության համար. Գործնական հայրություն, որտե գրություն։ Հայրության մեկ այլ տեսակ ընկած է մի կողմից բնական ֆիզիկական հայրության, մյուս կողմից իմ նկարագրած զուտ հոգևոր հայրության միջև։ Ես խոսում եմ այնպիսի երեխաների օրինական կամ փաստացի որդեգրության մասին, ում ծնողները կամ չեն կարող հոգ տանել, կամ էլ հոգ չեն տանի նրանց համար։ Սրա հետ կապված ես անընդհատ հիշում եմ այն սահմանումը, որ Հակոբոսը տալիս է Աստծոն ընդունելի պաշտամունքի վերաբերյալ։ Հակոբոս 1:27. Սուրբ և անարատ աստվածապաշտությունը Աստծո և հոր առաջ այս է, որբերին և այրիներին նրանց նեղության ժամանակ այցելել և իր անձը աշխարից անարատ պահել։ Դիտարկեք աստվածապաշտության ու փրկության միջև եղած տարբերությունը։ Փրկությունը այն է, ինչ Աստված անում է մարդու համար։ Աստվածապաշտությունն էլ այն է, ինչ մարդը իր հերթին անում է Աստծո համար։ Մեր աստվածապաշտությունը մեր արձագանքն է Աստծո փրկությանը։ Վերջերս շարունակ միտս դնում էի Հակոբոսի թղթի այս խոսքին։ Ինձ համար իսկապես զարմանալի է, որ Աստվածաշնչին հավատացող միլիոնավոր քրիստոնյաներ թվում է, թե երբեք էլ չեն լսել այն, ինչ Հակոբոսն ասում է այս խոսքում։ Աստվածահաջող պաշտամունքի նկարագրությունը նա սկսում է դրականից, այն բաներից, թե Աստված ինչ է մեզանից ակնկալում, որ անենք։ Հակոբոսը առաջինը խոսում է որբերին ու այրիներին այցելելու, նրանց հոգալու ու խնամելու մասին։ Խոսքի վերջում նա անցնում է բացասականին, իր խոսքը ավարտելով ընթերցողին ուղված հորդորով, իրենց անձը աշխարից անարատ պահել։ Ավելի քան 50 տարի շատ բազմազան քարոզիչներից քարոզներ եմ լսել։ Լսել եմ հաճախ մեծ խանդավառությամբ մատուցվող քարոզներ իրենց անձը աշխարից անարատ պահելու մասին։ Չեմ հիշում, որ երբևէ լսած լինեմ մի քարոզ, որ բերի ու այրիների համար հոգալու մեր պարտավորության վերաբերյալ։ Միշտ էր, որ բերի ու այրիների համար հոգ տանելու մեր պարտականությունը շարունակ շեշտվում է ամբողջ Աստվածաշնչում, թե հին ուխտի ներքո և թե նորի։ Երբ վերլուծեցին հին կտակարանի մարգարեների պատգամը, եկավ այն եզրահանգման, որ կան 3 հիմնական մեղքեր, որոնք վշտացնում են Աստծուն։ Առաջինը կրապաշտությունն է, երկրորդը շնությունը, երրորդը որբերի ու այրիների համար հոգ չտանելը։ Ինձ թվում է, որ Աստված այս բոլորը միասին միևնույն մակարդակի վրա է դնում։ Ճշմարիտ է, որ առաջին երկուսը գործված մեղքեր են, իսկ երրորդը թերացման։ Սակայն այն երրորդին ոչնչով չի դարձնում պակաս լուրջ մեղք։ Մենք նույնքան մեղավոր ենք բարի բաներ չանելու համար, որքան վատ բաներ անելու համար։ Անշուշտ հնարավորության չլինելուց չէ, որ մենք չենք հոգում որբերին և այրիներին։ Նրանք բազմանում են ամբողջ աշխարհով մեկ, մինչ այս գիրքը տպագրվում է Ուգանդայում միլիոնավոր ձիահով տարապող որբեր միայնակ են։ Սա միայն մեկ համեմատաբար փոքր երկիր է Աֆրիկայի ընդարձակ մայրցամաքում։
Եթե ձիահի համաճարակը իր ամբողջական ազդեցությունը թողնի Հնդկաստանի վրա, ապա սրա աղաղակը ավելի սարսափելի կլինի, քան Աֆրիկայինը։ Արևմուտքում որոշ քրիստոնյաներ գուցե հետևյալ դիրքը ընդունեն. Դա հետամնաց ոչ քաղաքակիրթ երկրների խնդիրն է։ Մենք պատասխանատու չենք նրանց համար։ Ես համաձայն չեմ։ Հավատում եմ, որ ես իմ եղբոր պահապանն եմ, անկախ նրա մաշկի գույնից, այն երկրից, որտեղ ապրում է, եթե նույնիսկ այդպես լիներ, ինչ եւ է, որ փերի ու այրիների խնդիրը չէր սահմանափակվում միայն զարգացող աշխարհի երկրներում. Այդ խնդիրը այդ տեսքով նույնքան լուրջ է արևմուտքի ազգերում։ 12-րդ գրքում ես ցույց տվեցի, որ մենք դեմ ու դեմ դուրս ենք գալիս հարաճուն միլիոնավոր ծնողազուրկ երեխաների հետ, ովքեր ծնողազուրկ են այն պատճառով, որ նրանց հայրերը չեն կատարում իրենց պարտականությունները։ Բարարանային սահմանվան գուցե այս երեխաները իսկապես ծնողազուրկ չհամարվեն, սակայն նրանց կարիքը նույնքան մեծ է։ Կործանված ընտանիքների աճը արևմուտքում ավելի ու ավելի է շատանում, միայնակ ծնողների թիվը, մասամբ նրանց մայրերն են, ոչ թե հայրերը։ Մարդիկ երբեմն ասում են, որ այդ ծնողների դժվարությունները իրենց իսկ մեղավոր վարքի հետևանքն են, ճշմարիտ է, որ նրանց երեխաներից որոշները ամուսնությունից դուրս են ծնվել, սակայն ավետարանում որտեղ է Հիսուսը երբևէ գործածել, երբևէ արգելել մեզ գթություն ցույց տալ մեղավորի հանդեպ? Ավելին, ամենաշատ տուժողները ծնողազուրկ երեխաներն են, նրանք, ովքեր չեն գործել այդ մեղքը։ Իմ հավելումս նշեմ, որ բյուրավոր կանայք իրենց մեղքով չեն, որ միայնակ մայրեր են դարձել։ Նրանք օրինական կերպով ամուսնացան, իրենց ամուսինների համար մեկ կամ ավելի զավակներ ունեցան, որից հետո առանց որևէ հիմնավոր պատճառի ամուսինները լքեցին նրանց։ Սակայն ժամանակակից եկեղեցին մեծամասն շատ քիչ ուշադրություն է դարձնում միայնակ ծնողների ընդարձակ քանակին։ Հավատում եմ, որ Տերը մեզ կասեր այն, ինչ ասեց Իսրայելին Եսայի օրերում։ Եսայի 1:16-17. Լվացվեցեք, մաքրվեցեք, հերացրեք ձեր գործերի չարությունը իմ աչքերի առջևից, դադարեցեք չարություն գործելուց, սովորեցեք բարություն անել, որոնեցեք իրավունք, ուղղություն ցուցաբերեք զրկվածին, որբի դատը տեսեք, որբևայրու դատը պաշտպանեք։ Գուցե մեր օրյա որոշ քրիստոնյաներ չհամաձայնվեն այս խոսքի առաջին մասը, գուցե մերօրյա որոշ քրիստոնյաներ չհամաձայնվեն, որ այս խոսքի առաջին մասը վերաբերում է իրենց, սակայն, ինչպես ասացի, բարին գործելու համար մենք նույնքան մեղավոր ենք, որքան չարը, բարին չգործելու համար մենք նույնքան մեղավոր ենք, որքան չարը գործելու համար։ Մենք պետք է նաև մեր մտքում պահենք, որ Եսայի խոսքերը ուղված են չափազանց կրոնասեր մարդկանց։ Աստված հենց նոր էր նրանց ասել հետևյալը, խոսք 13-ում. Այևս ունայն ընծաներ մի բերեք, ձեր խունկը ինձ համար պիղծ է, անսագլուխներն ու շապատները, ժողովներ գումարելը չեմ տանում, անօրինություն ու տոնախմբություն չեմ ուզում։ Ղուկասի 6:46-ում Հիսուսը նման մի պահանջ է բերում իր օրերի կրոնավոր մարդկանց առջև,
Նա նրանց չէր նախատում այն բանի համար, ինչ անում էին, այլ նրա համար, ինչ չէին անում. Ինչու եք ինձ տերտեր կոչում, բայց չեք անում այն, ինչ ասում եմ. Մեր արևմտյան հասարակության մեջ շատերը ցինիկ վերաբերմունք ունեն քրիստոնեության հանդեպ, համարելով, որ այն նախորդ ծերունդների միջոցով սխալ է փոխանցվել ու հասել իրենց. Նրանք կարծում են, թե այն ոչ մի պատասխան չունի մեր այսօրվա խնդիրների համար. Այս մարդկանց չեն տպավորում քարոզները. Նրանք պահանջում են տեսնել ավետարանի տված դրական գործնական արդյունքները. Ակնհայտ ու նպատակային ներդրումներից մեկը, որ եկեղեցին կարող է անել, հայրության գործնական դրսևորումն է այն տարբեր կերպերով, որ նկարագրեցին. Այսօր մեր հասարակության մեջ հազարավոր երիտասարդներ գիտակցում են, որ իրենց կյանքում ինչ-որ բան պակասում են. Նրանք այն փնտրում են զանազան տեղերում, ոգելից խմիչք, թմրանյութ, ավազակախմբեր, օկուլտիզմ, տարօրինակ կրոններ, փիլիսոփայություններ, համակարգչային խաղեր. Այն ինչ նրանք իրականում փնտրում են, թեպետ չգիտեն այդ մասին, սակայն հայրն են. Ինձ թվում է մենք մտածենք մյուս շաբաթների մեջ լուրջ տեսնենք Աբրահամը ինչպիսի հայր էր, հա, բոլորս կարդանք Սուրբ գրային այդ հատվածը, որ վերաբերվում է Աբրահամի կյանքին, մյուս շաբաթը կկարդանք Սուրբ գրային այն հատվածները, որոնք վերաբերվում են Պողոսին, Շիղային և Տիմոթեոսին. Էլ ինչ ասում, որ իր աշակերտն էր, Դեյվիդ Խանովսկի էր, Սաֆեր իր աշակերտն էր. Ուրեմն երրորդ շաբաթն էր, դուրս թողված կերպարների մասին են խոսում։ Ուզում եմ նաև շեշտենք, օրինակ, Ներսես Շնորհալի, Գրիգոր Նարեկացի, սրանք ոնց դարձան այս մեծ հայրերը, ով էր սրանց հայրը, առաջինը, իսկ երկրորդը, օրինակ, նույն Նարեկացուն Քեռին իր մոտ վանք տարավ, նույն Շնորհալուն ով տարավ, ու տեսնենք արդյոք մենք այսօր ժամանակավրեպ մարդիկ չենք, ամենք ուր ենք տարել և ինչում, և արդյոք մենք կերտել ենք սրանց պահվածքի նման կերպար, որ անխոցելի լինենք։ Չեմ եմ հիշում եք, մի քանի ժամանակ առաջ չեմ հիշում անցած տարի էր, թե նախանցած, որ էլի այս հարցերի շուրջ խոսացինք, ինչ-որը տենց բան կա չէ, որ ամեն մեկը, որպես հոգևոր հայր, մեկին վերցնում է իր խնամքի տակ ու սկսի այդ մարդու հետ հոգ տանել իր այդ աղոթի կամ ուսուցանի։ Ամենակարևորը իր կյանքով օրինակ լինի։ Բայց մի կողմից աշակերտը դպտի ընտրի իր ուսուցչում, կոպիտ ասաց էլի, ոնց որ դու տեսնեսը։ Իսկ եթե աղոթեն դեմ ուսուցիչը կարա ընտրի աշակերտին։ Դեմ ու դեմ բերի։ Եվ ամենակարևորը մենք մոռանում ենք, երբեմն մենք գնում ենք ուսումը ստանալու այս տեղը հարստացնելու համար, որ մեր ուղեղում շատ գիտելիք ունենա, ինչու մեզ պարծենալու առիթներ կտա։ Ես լավ ազգանք։ Բայց նայի Պողոսը կանգնեց
հրյա հոգևորական է լայն մասայի առաջ, մեկը չկարողացավ իրեն որպես անձնավորություն պախարակելի մի բանի մեջ մեղադրեր, հա? Կանգնեց հռոմեական թագավորների դեմ. Մենք ճիշտ ասում ենք հռոմեական թագավորություն, բայց հիշենք, կարգու կանոններ են դեպիշխողը։ Ճիշտ է։ Եվ իրենք էլի անխոցելի Պողոսի հետ գործ ունեին։ Այսօր էլ եկեք մենք մի երկու մասայի դեմ կանգնենք ու ազնիվ լինենք։ Երբեմն մենք սովորենք ամեն քննադատություն ասելու, որ վարկաբեկում են ինձ։ Ազնիվ ասեմ, այո, քննադատողը ճիշտ է։ Եվ մարդիկ դարավոր, սովետնեմ, անգամ էտի պահում էր, քննադատներ, հատկապես գրա քննադատներ, հիշում եք, ինչի համար, որ իրենց խոսքը սովետն ուզում էր, չէ, որ իր ամեն ինչը գեղեցիկ խոսքերի քողի տակ պահկվեր, անխոցելի լինի, հա, իսկ այսօր ցավալին են ա, մենք քրիստոնյաներով չունենք դա, ոչ վարքի, ոչ խոսքի, ոչ գործի ու շատ բնագավառների։ Չեմանք, որ օրինակ որոտեց մի բան անենք, ասենք նախը վերջի հանդիպումը, ոտեց նստենք հերթով ու բոլորը այդ մեկի համար ասենք, կաղ այդ մարդը չնայան շատ վատը զգա չգա իրանդա։ Չէ, եկեք սենց անենք, եկ նույն անենք, որոշակի բաներից սենք, ու առանց անում, հա, մարդը ճիշտ չի, ճեմանք, որ մի հատ ընդ ման կարելի անել, հետո գրենք, հետո գրենք, գցենք, հատանանեք, ասենք, ենթադրենք, ասում ենք իմ համար, ու այդ բոլորը գրում գցում են այդ արդի մեջ։ Մենք ինքան սովոր չենք գնահատելու, իրական, և սա մեր ազգային ամենամեծ թերություններից մեկն է, ինչի, որովհետև մինչև մի բան ես ճիշտ չգնահատեմ, ճիշտ չեմ կարողանալ, համաձայն է։ Բայց անենք, ճեմակ, որ անկեղծ ստաց մի ես ձեր բոլորի հետ համաձայն եմ, ինչ կառաջարկեք, գիտեք ինչի, եկեք հետևյալներ, այսօր Ջեման նստում ա սեղանի այս ծայրում, այս գիրքն էլ ինքն ա կարդում, գիտես ինք ով ա, ով ով ա, Ջեման անդամերը, ամեն մեկս կարող ա սեղանի այս ծայրում նստենք մի բան կարդանք, բայց ամենակարևորը մեր կյանքում պիտի լինի, եթե Դատաստանին նստենք ու Հիսուսը կարդա, ինչ կկարդա մեր մասը, ամենակարևոր քննությունը այդ տեղա, որը կախված ա այսօր բանից, ճիշտ ա, մեկ էլ մեկը 10-րդ ավարտում էր ոսկե մեդալով, ուղ էր բանով գնահատվելով, այդ 10-րդում ինքը դարձավ գերազանցիկը, չէ, այն օրը մի գիրք եմ կարդում, տարական բառի մեկնությունն ա գրում, ուրեմն ամերիկյան հայտնի մի բարարանում գրված ա, տարրական նշանակումը ամենահիմնարար, ամենահիմքը, հա, որի վրա կառուցվում ա այդ ամեն ինչը, հա, և եթե ուշադրություն դարձնեք, երեխայի հետագա ուսումը շատ կախված ա եղել այդ տարրականի ուսուցչից, կամ այսօր մարդը մտածում ա ինքը ուսուցիչ ա, ինչ ա, 45 րոպե պիտի մտնի մեկին ճիպոտը ցույց տա, մյուսի վրա փղավի, գորգորա, մեկին պատասխանի, մյուսին չէ, ուսցայ ա ուսուցչությունը։ Ես հիշում եմ մեր տնորենին, որ հի ժամանակ ես աշակերտ է, մի երիտասարդին է գալ տարրականի ուսուցիչ, սա մի քանի անգամներ դիտողություն արեց, խոսքի է, նիստուկացի, հակուկապի վերաբերյա, մի օր էլ ասեց, աղջիկ ջան, որ հեռացման բանը չգրվի,
Քեզ ասեց այդ ժամանակ։ Չէ, դի ես չի։ Հա։ Բարի դու քո դիմումը գրի թող գնա։ Որովհետև ուսուցիչը մինչև գիտելիքը փոխանցելու հասնելուց նա պիտի իմանա իր կոչումը։ Ուսուցիչ շատ մեծ կոչումը։ Ու Օղոսը շատ լավ էր հասկացել։ Եվ այսօր օրինակ ինչի մեջ չի հաջողվում լավ հայ, լավ մայր դառնալ։ Լավ ուսուցիչ չենք։ Կամ չենք ունեցել։ Կամ չենք ունեցել, որ դառնանք։ Ես հիշում եմ, մի օր մի մանկաբույժ էր խոսում, ասեց, ես ես կամ մեծ գիտելիքների պաշար ունեմ, որովհետև ռուսական դպրոցում եմ սովորել։ Այո, ոչ թե ռուսաց լեզվի բանով, հապա որ ռուսական բժշկությունը լուրջ հիմքեր ուներ, ինքը սովորել էր այդ դպրոցում։ Իսկ այսօր մենք մենակ Հայաստանի չքավորությունից ենք խոսում, բայց իսկամս էստեղ նստել ենք, որս որ ասպարեզում ենք ուզե մի, ոնց ասեմ, այն ժողովրդի ասացվածքի նման քարը քարի վրա դրվի։ Ուզենանք շատ բան կանել։ Ինչի, որովհետև Աստված ա մեր ղեկավարը։ Ուղղակի չեն ուզում, պիտի խոստովանենք, ես չեն ուզում են։ Ուզենանք, չէ, հլը իսկան մարդս, լուրջ մեր ընտանիքների վրա աշխատել։ Տեսեք ուր կհասնենք։ Երբ Լինքոլնը ծնվեց, ով կիմանար, որ ինքը պիտի լինի նախագահ։ Աստված։ Ես կինոն, որ նայենք իրադետ է, նախչիքն ասամա, մեր խորը պտի վկարություն տա, ոնց ասեմ, հեր վրծրել են, սրան ասե տար, ես բանը կեզ եմ տալի, ում ուզում ես դուր, սպես է տահում դուր, դու տահում ուպես գողան տարն է, սա չիք դա տվյալա, ասկան դու մի էդ վկարությունը դուր էլի, որ կեղծարակ բրնենք որպես գող, ասմա մեր պարեզը որն է ասմ, մեր պարեզի դեմ դասել է, որ կյա ապտարությունը աղթի։ Վել պրեզիդենտ արդխար է այլ, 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 մեր պրեզիդենտ է սուրասմա, ես երկիրը երգիր է, այանը դուք էլ ասեք երգիրը, ասես չասես երգիր չից հավը տանեմ, ասա երգիր,